Lamba gitse beraber ömer bana zinbat ujerum zo inknaspanutyunner inknaspanutyunneri dertman hasnerin uzumem mi tavari vichapagrutyun depkeves arzanagrel kumvari 6-in ժամը 3-ին պաշտպանության բանակի հետ լորամասի պահպանության տեղամասի մարտական դիրքերում պայմանագրային զինծառայող իրեն կցված գնդացրի կրակոցով կատարելով ինքնիրեն պատճառերը մահացու հրազենային վիրավորում եւ այս պահին դեռևս գործող քրեական օրենսգրքի ընդհանրը 110-րդ հոդվածի առաջին մասով է նախահարուցվել քրեական գործ, այսինքն մենք նորից ես ուզում եմ արձանագրել, որ այս ցավալի վիճակագրությունը կա եւ ես պիտի համաձայնեմ նաեւ գործընկերների հետ, որ միայն օրենքում փոփոխությամբ մենք այս հարցը չենք լուծելու, այստեղ մենք գործ ունենք այո շատ լուրջ ենթամշակույթի հետ եւ նաեւ քաղաքացիական հասարակության կազմակերպությունների հետ, մենք հանդաժողովը քննարկում է այն առաջարկները, որ մենք պիտի ներկայացնենք նաեւ հետագայում այդ ենթամշակույթը կոտրելու համար, ուրեմն առաջինից երկրորդ ընթերցում եւ կառավարությունը եւ մեր հարգարժան գործընկեր Սերգեյ Ատոմյանը ներկայացրել են ընդհանրը մեկ առաջարկ, որը հիմա ես կներկայացնեմ ձեզ, եւ որի արդյունքում առաջարկվող հոդվածը ստացել է հետեւյալ տեսքը. Ընդհանրը առաջարկել են բարբերական բարը, հա, բարբերաբար բարը ավելացնել, ինչը մեր կողմից որպես օրենքի նախագծի հեղինակներ ընդունվել է ճշգրտելու համար։ Մի խումբ անձանց կողմից, հա, հիմա ոնց է քրել, թե խմբի կողմից։ Մի խումբ, չէ, քրեական օրենսգրքում։ Հա, ոնց որ Սիմոն անձանց կողմից։ Մի խումբ անձանց։ Մի խումբ անձանց, տենց, հա, ընդհանրապես քրեական։ Հա, թե խմբի կողմից։ Չէ, մի խումբ անձանց։ Խումբ անձանց կողմից։ Սխալ չեմ դիտի։ Խնդրեմ, այն մեր փորձագիտական և վերլուծության պարտությունը հետաքրքիր կատարում էր այստեղ մի խումբ անձանց կողմից, որ գրում ենք, սա մի խումբ զինծառայողների մասին է, թե ընդհանուր սուբյեկտի անձանց մասին է, որտեղ կարող է դա այդ տարանջատվել։ Ես կարծում եմ զինծառայողների մի գուցե այո, որտեղ մենք խոսում ենք զինծառայողների մոտ։ Բացառապես զինծառայողների մոտ։ Այո, միանշանակ։ Բայց որ հանկարծ դասից է եկա միացել։ Դա դե արդեն ուրիշ հոդվածն է։ Այն առաջարկը կարողավորում է բացառապես այն, ինչ որ ես նշեցի։ Այն դեպքը, եթե զինծառայողի նկատմամբ ոտնձգություն դրսևորի ոչ զինծառայողը, ապա այս հոդվածով մեղադրանք չի կարող առաջադրվել, եւ շատ համամիտ եմ ցրել, որ այն մյուս հոդվածով դա որպես որակավորող հատկանիշ դնենք եւ համապատասխան սանկցիա ցանրացեք, շնորհակալություն։ Ով է կողմ նախագծության ընդունմանը։ Եթեքան շտապացեցի կարող բան մոռացանք։ Ես ներուսը եմ խնդրում, առաջարկը պետք է քվեարկենք, որ առաջարկի հիմա վրա քվեարկություն։ Դա, ես ասեմ, ով է կողմ նշված կառավարության եւ առաքի ձեռքսողի կողմից ներկայացված առաջարկություններով դրամշակված տարբերակի ընդունմանը քվեարկություն։ Շատ բարի, շնորհակալություն, դեմ ձեռնպա, շկա։